Աշխարհի դարածքին լեզուներ հին ու նոր։ Սիրելի ագենտիրներ, այսօրվան մեր հայդակրով դուք պիտի սորվիք փույսերու եւ ծաղիկներու լեզուն եւ մեր ստուդիոները ներս մեզի հետ է Դիգին Մարլեն Դանագոսյանը։ Բարև սիրելի ագենտիրներ, լավագույն մաղթանքներ ձեր բոլորին, շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ եւ ամենայն բարիք։ Այսօրվան հանդիպում հայդակրով մենք կանդրադառնանք փույսերու գեղեցկության, արժեքին եւ հոգադարության մասին։ Այս մարզի մասնակից Դիգին Մարլեն Դանագոսյան կգտնվի մեր ստուդիոներեն ներս, բարի եկած եք, հաջողություն, շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ։ Մերսի Մարալ, շատ շնորհակալ եմ հրավերին, ես ալիմ գարկիս մեր ագանտիրներու նոր դարին Սուրբ Ծնունդը կշնորհավորեմ եւ ամենայն բարիք կմաղթեմ բոլորին։ Շնորհակալություն մեր ագանտիրներուն կողմէ։ Դիգին Մարլեն Դանագոսյան, առաջին հարցումս արդյոք ստացողը ավելի կող կլա ծաղկեփունչը թե նվիրողը։ Երկուքը հավասարապես ես կգարձեմ, որովհետև ծաղիկներու աշխարհը, ծաղիկներու իմաստը շատ խորունգ է եւ ինչպես որ միշտ դալը հաջելի է, ստանալնալ անանք որ ես հավասար կգտնեմ երկուքը։ Շատ լավ։ Դոնական այս մթնոլորտին մեր դուներեն ներս ամբագաս կլա, ինչպես ցուցափեղգերուն մեջը, ինչպես ճաշարաններու մեջ Պուանսետյան։ Պուանսետյան իր հadouk արժեքը ունի, ինչու համար այս ծաղիկը մանավանդ որ 12 դեկտեմբերը միջազգային Պուանսետիայի օր է։ Այո, ուրեմն պատմություն ունի։ Պուանսետյան գոչված է Ժոել Պուանսետ անունով փուսապան մներ ամերիկացի, որ միևնույն ադեն ֆիզիկոս էր եւ միևնույն ադեն տեսփանն էր Ամերիկայի Մեքսիկոյի մեջ։ Երբ 1828 թվականին ինքը կնշանակվի տեսփան եւ կդեսնե Մեքսիկոյի մեջ աս շատ գեղեցիկ ծաղիկը, որ հոն միայն Մեքսիկոյի մեջ այն ադեն միայն Սուրբ Ծննդյան խորհրդանիշն էր եւ միևնույն ադեն իր անունը Բեթլեհեմի աստղն է։ Միայն Պուանսետիա չէ, հայերենով եւ ուրիշ լեզուներով Բեթլեհեմի աստղը, որովհետեւ գնմանցնեն շատեր այդ աստղին, որը հետևեցան մոկերը, որբեսի ուղվին Հիսուսի կարայրը, ուր ծնավ Հիսուս մանուկը։ Ժոել Պուանսետը երբ կդեսնե այս ծաղիկը, շատ կսիրահարի եւ կղրգե այն Ամերիկա իր բարեկամներուն, որոնք իրեն պես փուսապաններ էին, ֆիզիկոսներ էին եւ 1828 թվականին ի վեր է որ գտարնա Սուրբ Ծննդյան խորհրդանիշը։ Իր անունով գոչվեցավ Ժոել Պուանսետե, Պուանսետիա եւ դեկտեմբեր 12-ը դարձավ միջազգային Պուանսետիայի օր, որովհետեւ այդ օրը մահացավ Ժոել Պուանսետը։ Զինք բադվելու համար այդ օրը նվիրեցին այս ծաղկին։ Գսվի թե առասպելներ գսեն ինչու համար նվիրվեցավ այս մեկը ծննդյան։ Գսվի որ Մեքսիկոյի մեջ սովորություն կար ծննդյան գիշերը, երբ որ ամեն մարդ բադարակի գերտար, անպայման Հիսուս մանուկին նվեր մգդանեին։ Չկա որ քույրը եւ եղբայրը գային, որոնք ուզեցին բան մտանել, բայց բան մճունեին։ Ճամփան կացած ադենը կեդինը խոդ մգդեսնեն, աննշան անիմաստ խոդը։ Գկաղին այդ խոդը եւ գդանին։ Հազիվ եկեղեցի գմտնեն եւ Հիսուս մանուկի կարայրին արջևը գտնեն այդ ծաղիկը, հանգարց այդ ծաղիկը գվերածվի այս Պուանսետիային եւ գտարնա խորհրդանիշը Սուրբ Ծննդյան։ Իսկ արաբերենով մենք կսենք բնտել օնսոլ այս ծաղկին, որովհետեւ Ժոել Պուանսետը տեսփան էր եւ իր աղջկան նվիրեց այս ծաղիկը, շատեր արաբերեն քրկերու մեջ ետենայինք բնտել օնսոլ ծաղիկը Պուանսետյան է։ Բավական հետաքրքրական պատմություն ունի եւ այսօր ընդհանրացած է ամեն կողմ աշխարհի դարածքին եւ մեծ կարեւորություն կընձայվի այս ծաղիկին եւ փույսին։ Այո։ Քույները երբեմն այնպիսի հետաքրքրական քույներով մեր դրամատրության տակ կլա, որ ճիշտ քույնը այսպես մեզի շփոթ կպատճառի։ Այո, 100 քույն կա։
որովհետև 100 տեսակ պոինսետիա գա աշխարհի վրա, մեկ տեսակ չէ, 100 եւ գրնամասել թեր ավելին, քույները 100 երանքներն են գարմրին, տեղին ընալ գա անշուշտ եւ վարտակույնը, իսկ հետաքրքրականը այն է, որ Իսպանիո մեջ եւ Պուերտո Ռիկոյի մեջ զատկված աղիգն է այս մեկը եւ անոր համար տեղինը իրենք վերջը տեղինը ստեղծած են քույները խառնելով անշուշտ փուսապանները իրենց ուսումնասիրությունները գդարելով բայց ընդհանրապես ըստ շատ ուսումնասիրություններու 180 ժողովրդին Ամերիկա եւ այլուր գարմիրը գնախնդրեն 120-ն է որ գդարուպերի վարտակույնի ջերմագի եւ տեղինի մեջ, բայց այս տարի գարձեմ ջերմագը շատ նորույթ է։ Այո, ընդհանրած քույնն է, որտեղ ըստ երևույթին գաղանտի ձարի ջերմակ քույնն նորացեվության մաս կգազմե։ Հոգադարությունը ամենեն կարևոր բաժին է դիգին Մարլեն այս ծաղիկին, մանավանդ եղանակի ընթացքին, որբեսի միշտ լա զվարթ, ուրախ եւ դրամատրություն բարձրացնող այսպես զարթը մեր դունին մեջ։ Ինչ նկատի պետք է ունենանք։ Նախ առաջին անգամ, երբ որ գերտանք պոինսետյան կնելու, նկատի պետք է ունենանք խանութի մեջ ուր տրված է։ Բնավ պետք չէ կնենք անոնք, որոնք դուրսը տրված են, որովհետև մենք պիտի առնենք պոինսետյան եւ մեր դուներում մեջ պիտի տնենք, բադշկամին համար չենք առներ սկզբնական շրջանին, անոր համար միշտ նախընտրելի է խանութի մեջ են կնել, առնել եւ դանել, պետք է տնենք շատ լուսավոր դեղ եւ շատ ջուր չդանք, բնավ սարով չճրենք Շատեր սարը գսեն, որ շատ սխալ գարձիկ է, ընդհանրակը քաղց ջուրով ջրելը, պետք է տնենք մոդեռնիս հողին վրա, երբ որ տեսանք, որ չորցած է պոինսետյան, այն ադեն է, որ գրնանք ջրել, բնավ ջուրը չսիրեր եւ պետք է թաղարին դագը ձագերը շատ լան, որբեսի շուտ դուրս ելա եւ հիվանդություններ չսկսին, որովհետև շամպինյոնը, այդ տեսակի հիվանդությունները ջուրի շատության պատճառով կսկսին պոինսետիայի վարակային։ Առնենք լուսավոր դեղ տնենք եւ քիչ ջուր դանք։ Իսկ եթե բադահի որ արգածմը բադահիցավ եւ այս գեղեցիկ ծաղիկը գդրվեցավ, չենք կրնար առնել ջուրի մեջ տնել։ Հազիվ ծաղկամանի մեջը գտնենք, շատ արագ ցևով պիտի տարամին իր գարմիր այս գեղեցիկ դերևները։ Պետք է նախ այրել։ Գդրված դեղեն գայրենք, այո, մոմը գահալեցնենք, մեջը գտածենք, պետք է դագը կոծվի, որովհետև եթե գնագադեք երբ որ գգդրենք, մեջեն ջերմակ հեղուկ մգիչն է, եթե այդ հեղուկը դուրս ելավ, ծաղիկը գմերնի, պետք չէ ցկենք, որ այդ հեղուկը դուրս ելե, անմիջապես պետք է այրենք այդ գոտը գդրված դեղեն ծողունը եւ ետքը ջուրի մեջ տնենք եւ բավական երկար գտիմանա, իսկ եթե գուզենք ցանել, միշտ պետք է վրայի դերևները թեթև ցնենք, ջուրի մեջ գտնենք, անշուշտ դերևները գտարամին վնաս չունի, թող տարամին, բայց կարելի է ցանել այդ ձևով, պայմանավ որ թաղց ջուրի մեջ տնենք 24 ժամ, վերջն է որ ցանենք։ Եվ միշտ գնաց ադենից մեկ բան նկատի առնենք, որ վարի դերևները, գանաչ վարի դերևները շատ կոց գանաչ ըլլան, տեղնած չըլլան, եւ միշտ չենք ըստեր այս մեկը որ գտեսնենք մենք կարմիր է, ծաղիկը չէ։ Ծաղիկը այս մեջի թեղին գեդերն են։ Այս գեդերը, որ բրակտիները, այս բզդիկ գեդերը ծաղիկը ան է, ասոնք դերևներն են, որ գարմարած են։ Բայց սխալ կաղապար ունենք, որ գարմիրն է ծաղիկը, միջայտ հունդերն են, որ ծաղիկը։ Եվ որբեսի գարմարի, անշուշտ մենք մինչև հունվարի վերջը գրնանք, մեր դուներեն ներս բահել։ Հունվարի վերջը լավ է որ բադշկամը տնենք, անցրևե հերու տողլա, բայց շատ լուսավոր եւ շատ զով դեղ տողլա, քիչ մնալ եթե արև գավրան, շատ ավելի լավ։ Հունվարի վերջավորության այլևս կտնենք դուրսը, իսկ եթե գուզենք քեդինը ցանել կամ գուզենք թաղարը փոխել, նախընտրելի է որ ապրիլի սկիզբը ըլլա, երբ այլևս ցույները վերջացած կլան։ Քեդինը ցանելը շատ թյուրին է, շատ հոգադարություն չուզեր, անմիջապես ապրիլի վերջավորության գարնենք եւ քեդինը գցանենք։ Իսկ եթե թաղարը պիտի փոխենք, իր թաղարը որ չափեր, մեկ չափ ավելի մեծը պետք է տնենք։ Երբ որ ապրիլեն մինչև սեպտեմբեր գրնանք իրեն բարարդանիտ վիտամիններ դալ։ Եվ վիտամինները, ինչպես մեր ժողովուրդը գսեք 20-նոց պետք է լա, այսինքն պոտասը եւ ֆոսֆորը շատ ավելի պետք է լա, քան թե մեջի նիտրատը։ 20-նոց երբ որ գսենք ծաղկավաճառին գերտանք 20-նոց գենսանույթ վիտամին գուզեմ, կարելի է դալ բոլոր ծաղկող բույսերուն, մանավանդ պոինսետիային, գրնանք դալ այս գենսանույթը ապրիլեն մինչև սեպտեմբերի վերջավորության։
Իսկ եթե Denk որ բավական հոգադարության շփացած ծաղիկ մնե։ Շփացած է բաժար ունի շփանալու յալ, որովհետև սեպտեմբերի վերջավորության, երբ որ զինքը թաղարի մեջ ծկած ենք, ավելի հոգադարություն ուզե։ Ամեն գիշեր, ամեն գեսօրե վերջ, ժամը 5-ին, մինչև արդվա 8-ը պետք է սև գերբնգալե կամ նայլոնով ծածկենք, կամ կարտոն, դուպմը, անպայման 14 ժամ մութ պետք է դանք։ Սեպտեմբերի վերջավորությանեն մինչև դեկտեմբերի առաջին շաբաթ ամեն օր գիշերը պիտի ծածկենք, արդու պիտի բանանք։ Եթե մեկ օր մորնանք, շփացած է չի գարմարիր դեկտեմբերի։ Բայց լուրջ աշխատանքի կգարոդի, այսինքն համար շատ էր գսեն նորը կկնեն։ Ամենը թիրինն է։ Բայց ես կծկեմ որ գարմարին կողս։ Այսինքն ժամանակ պիտի դրամատրենք, ինչպես ժամանակ կդրամատրենք, եթե դան մեջ ունենք զավակներ կամ այսինքն նույնիսկ անասուններ, այսինքն նույնիսկ հոգադարությունը ծաղիկներու համար շատ կարևոր է։ Անշուշտ, ես կգարձեմ մարդու պես են, բեբեկ են, դա մեջ բեբեկներ են, որ չեն խոսիր ծաղիկները, բարձաբես չուր, լույս և գենսանույթ կուզեն, ուրիշ ոչինչ, լավ է, որ այս բայմանները եթե իրեն դանք, ուրիշ բան չուզեր և ընդհանրապես չհիվանդանար, իսկ երբ որ տեսնենք, որ այս գարմիր դերևները քիչ այրածի պես են, կնշանակի թե կալցիումի բագաս ունի։ Ծաղիկը այդ նշանը կուտա և ընդհանրապես չհիվանդանար, պուենսետյան շատ քիչ կբադայի, որ հիվանդանա, առողջ ծաղիկ է ինքը։ Նաև երբեմն այսպես շրջաբատված կլա, եթե լավ միջավայրի մեջ չէ, միջատներով, նաև սկուշ պետք է ելանք այդ իմաստով, որ հերու մնան, որբեսի չվնասվի մեր շփացած ծաղիկը։ Շփացած ծաղիկին կովը, եթե ընդհանրապես ծաղիկներուն կովը ռեհանը գծանենք, ռեհանը շատ նվիրված փույս մնե, ընդհանրապես հիվանդությունները ինքը գարնե և կովիները շատ ուրախ կաբրին։ Նախընտրելի է, որ ռեհան ըլլա կովը, բոլոր ծաղիկներուն, մանավանդ պուենսետյային։ Մենք պուենսետյան պիտի առնենք որպես փույս, թե որպես ծաղիկ։ Նույնիսկ ծառիկը վերածվի։ Մինչև 6 մետրի կհասնի հասակը, եթե կեդինը ծանենք, կարելի է այն ձար գոչել։ Գիտես մարալ, կարելի է ձար գոչել այն ձարերը, որոնք երբ որ իրենց փունը կգդրենք, դարիքը կգիտնանք։ Օրինակի համար չենք կրնարսել, որ բանանը ձար է, բանանը փույս է, ձար չէ, երբ որ իր փունը կգդրենք, չենք կրնար դարիքը գիտնալ։ Բանանը, որ մեծ է, գսենք ինչպես է, բայց ձար չէ։ Հետաքրքրական է այս մեկը։ Փույսերն ալ ունին իրենց լեզուն, փույսերով կարելի է արդահայտել մեր զգացումները, ինչպես նաև փունչերը ամեն մեկույն ունի այսպես իր հասկացողությունը եւ այսպես մեսաժը, որ գուզենք փոխանցել։ Արդյոք Գարմիրը այս եղանակին, մանավանդ Փետրեհեմի աստղը, ինչ կնշանակե իր քույնով եւ ինչպես կրնանք մեր զգացումները ցույց տալ մեր սիրելին հարազատին, որուն գուզենք նվիրել այս ծաղիկը։ Այո, բնիկ հնդիկները հավատային, որ մաքրամաքրության խորհրդանիշը պուենսետյան է, իսկ գարմիր գույնը Հիսուսի արյունն է, որ տապված է մեզի համար, ընդհանրապես քանի որ ծնունդի հետ վերապերի եւ Հիսուսին հետ կապ ունի, անոր համար գարմիրը գսենք մենք Հիսուսի արյունն է եւ բնիկ ցեղերը, նույնիսկ հնդիկ կամ ազտեկ ցեղերը, դակության, չերմության թեղերը եւ գարմիր ներգերը այս քույսով կպատրաստեին։ Իսկ գանաչի նշանակությունը ինչ պետք է հասկանալ։ Գանաչը միշտ խաղաղության, բարեկամության եւ իմաստության խորհրդանիշն է։ Երբ պիտի նվիրենք այս ծաղիկը, ինչ նկատի պետք է ունենանք ընտանիքի անդամները, դան մեջ եթե երեխաներ կան, կամ եթե զույգերը կսիրեն ծաղիկը, ինչ հարմար ծնենք եւ ինչպես նվիրենք այս ծաղիկը։ Այս ծաղիկը կարելի է անշուշտ այս ամսուն նվիրել, մանավանդ Անժել եւ Նոել անունը գրողներուն ծաղիկն է։ Այսինքն եթե ունենք Անժելը, անպայման որ այս ամիս պետք է նվիրենք այս ծաղիկը, ընդհանրապես ծաղիկները իրենց անուններով կգոչվին։ Մենք հայերս ունենք մեր Սուրբ Սարգիսի ծաղիկը, Սուրբ Գևորգի ծաղիկը, մեր սուրբերը ընդհանրապես ունեցած են Հովանու Գարաբեդի ծաղիկը, դե անուններուն կնվիրենք եւ ես կգարձեմ, որ մարալ ինչը որ սիրես ծաղիկին, կարելի է նվիրել սիրած անձի։ Այո, շատեր այսպես նեղություն կսկան, թաղարի ներկայությունն են, ծաղիկի հոգադարությունն են, իրենց համար լուրջ եւ ծանր աշխատանք է։ Այս տեսակի ագնթիրներուն ինչ կուզե գսել Տիգին Մարլեն Դանագոսյան։ Գիտեք, մարալ Ալեքսանդր Թոման, որ շատ մեծ փուսապան մներ,
որ մգսե եթե ծաղիկը չեք սիրեր, շատեր գիտեք չեն սիրեր ծաղիկը, չեն ուզեր դամ մեջ, իրենց համար անի հոգեյ։ Ես կգարձեմ, որ մարդ չգա, որ գեղեցիկ կունա, որ ծաղիկը չսիրեր, բայց որովհետև հոգադարություն գուզե, շատեր գխոսապին ատկե, բայց Ալեքսանդր Թոման գսե, որ եթե շրջաբադի մեջ կգտնվիք եւ դուք ծաղիկ չեք սիրեր, բնավ չարդահայտվիք, որ ես ծաղիկ չեմ սիրեր, որովհետև ձեր դկիդությունը կպաստեք։ Ինք այդպես կավադա, որովհետև ես կգարձեմ, որ ծաղիկներուն չափարի եւ անվնաս էակներ չկան աշխարհի։ Դիգին Մարլեն, նաեւ այս ծաղիկով կարելի է պատրաստել շատ համեղ, մանավանդ այս եղանակի հարմար խմիչքը։ Այո։ Ինչպես կպատրաստվի այդ մեկը։ Ուրեմն 1 կավատ Cointreau, 1 կավատ ոդկա, 1 կավատ ջերմակինի եւ 1 կավատ այս գարմիր դերևները։ Իրարու գխարնենք, 48 ժամ գծկենք և անգևերջ կրնանք, որբեսի գարմիր իր կույնն ալդա և 1 կավատալ կրեմբերի անշուշտ, կարելի է 48 ժամ ծկել և վերջը իպեր նոր դարվա խմիչք հյուրասիրել, շատ համով է ես փորձած եմ։ Շատ լավ, ուրեմն խորհուրդ կուտանք մեր ագնտիրներուն, որբեսի նկատի ունենան այս խոհակիրը եւ անպայման պատրաստեն եւ հյուրասիրեն իրենց հարազատները։ Ծաղիկներու լեզուով մանավանդ այս Պետղեհիմի աստղով, ինչպես եզրափակիչ ձեր խոսքը կփոխանցեք մեր ագնտիրներուն։ Գուզեմ ասել նաև, որ այս ծաղիկը, երբ որ կմտցնենք մեր դուները, կնշանակե թե Հիսուսի ծնունդը մեր դուներեն ներս, այդ սուրբ խորհուրդը արդեն մտած է եւ ընդհանրապես յուրաքանչյուր ծաղիկ իր լեզուն ունի, ինչպես վարդը, անտորիումը, սիրո խորհրդանիշն են, նույնպես այլ Հիսուսի ներկայությունը Պուենսետիայով մեր դուներում մեջ և գմախտեմ, որ մեր բոլոր ագնտիրները ունենան 2015-ը շատ բարեպեր, ուրախ և առողջ տարիմը։ Շատ լավ, մենք ալթեզի պիտի մաղթենք ամենայն բարիք, շնորհակալություն, որ ներկա գտնվեցաք մեր ստուդիոներեն ներս և հետաքրքրական տեղեկություններ փոխանցեցիք մեր սիրելի ագնտիրներուն։ Շնորհակալություն ձեզի։ Խնդրեմ, սիրելի ագնտիրներ, այսօր դուք սորվեցաք և որոշ գաղափար ունեցաք այս արժեքավոր ծաղիկին մասին։ Ինչու՞ չէ, դուք նկատի ունեցեք այս կարևոր գեդերը եւ բահեցեք, ինչու՞ չէ, եւ ապրեցեք այդ ուրախությունը եւ գեղեցկությունը ձեր դուներեն ներս։ Հանդիպում հայդակրով ցեզի հետ էինք եւ այսօրվան մեր հայդակրի նյութը Պուենսետյան եւ գամ ավելի հետաքրքրական անունը Պետղեհեմի աստղը, ինչպես կուրկուրալ եւ բահել։ Անգամ եւս ձեր բոլորին շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։